Ես Տիգրանը սովորել ենք Երևանի Մխիթարերացման պետական բժշկական համալսարանի քոլեջում, հատուկ բաժին կար, որտեղ սովորում էինք 4 տարի, որից հետո անցնում էինք պայմանագրային ծառայության 3 տարի ժամկետով։ Ավարտելուց հետո այնց ստացվեց, որ ես ու ընկերս Տիգրանը նույն զորամասում նշանակվեցինք տարբեր գումարտակների վրա, ամեն ինչ լավ էր գնացինք, հարմարվել ենք արդեն, եկավ այն ժամանակ, որ պետք է այլնեմ պոստեր մեր գումարտակի հետ։ Սկզբից ես բարձացա մի շաբաթով, հետո ամսի 25-ին իջել եմ, Հակոբ հենց այդ օրը բարձացել եմ, այտենց մի 20 րոպե այտենց իրար հետ շփվել ենք, բան, ինչ տպավորություններ ունեի ես, դա առաջի անգամ էլի պոստերում, իջել եմ ներքև, արդեն 2 օր հետո ամսի 27-ին ես էլ զորամասի հետ բարձացել եմ պոստեր։ Որ պատերազմը սկսեց, մենք այդ ժամանակ արդեն դիրքերում էինք, առավոտ էր, քնած սովորականի նման, ձեներ ենք լսում, ես ինչ է էլի, տղաներից մեկը մտավ պատերազմը սկսելը, թե առաջի անգամ պատկերացումները պատերազմի մասին լրիվ ուրիշ, տենում եմ ինչ-որ հեռվում պայթուններ, արագ հագնվեցինք ու սպասում ենք, թե ինչ կլինի, հետո ստացանք առաջին լուրը, որ ունենք վիրավոր, տենց հասնում ենք վիրավորի հետևից, հենց անմիջապես մեր հետևից հենց մեքենան շարժվում է, չգիտեմ, հարվածային բեսպիլոտնիկ էր, թե հրետանին աշխատեց, անմիջապես մեքենայի հետևից պայթում է, տղաները սաղ իմանում են, մենք զոհվել ենք։ Գնում ենք հետ են գալիս, հասնում ենք տեղ, տղեկ հասնում են ոնց, իմացանք ձեր ավտոն պայթացրեցին։ Ու այդ օրվա մեջ մի քանի տես դրվագ էր։ Ու մենք այդ օրը կապ են տալի մեզ, որ պիտի վիրավոր վերցնենք, ու նենց է ստացվում, որ ասում են, որ թշնամին մեր շտաբումության մեքենան վերցրել է, ես մյուս բուժակը Համլետը ու մեր վարորդը Դավիթը ասենց սպասում ենք էլի, որ լեսաբետի մեքենա է մեզ մոտիկանում, ու այդ վաղտ արդեն ասել են, որ Հակոբը մեքենան պայթացրել են։ Ասենց Հակոբը գալիս է, ասենց իջնում ասում, որ շատ լավ է էլի, սա ասենց լուրեր էին պատտվում, բայց որ Պարկաստու ոչինչ չի եղել։ Որ մեքենայով գնում ես տենս քեզնից մի մետր ես կամ ինչ-որ բան պայթեց, այդ պայթումը գնում ես նրան, որ կարող է հենց քո ավտոյի վրա լիներ պայթեր ու դու չլինեիր։ Դա արդեն հոգեբանական մեջ ճնշում է, որ օդում զգում ես ինչ-որ բան է պատտվում, դա կարող է իջնի կամ քո ավտոյի վրա կամ քո ավտոյի կողքը, ու դու գնում ես, բայց այդ ամեն ինչ հետ մեկտեղ գնում ես հասնել, որտեղ գիտես ընդ այդ տղեն քեզ է սպասում, որ եթե իրան օգնես իր կյանքը փրկես։ Այդ ամեն ինչն էր մեզ ստիպում, որ կարողանանք առաջ գնանք, որտեղ գիտեր այդքան մարդ քեզ է սպասում ու քո օգնության կարիք ունես, ասենց ասած։ Այդ ժամանակ որ գնում ես, ճիշտ ասած վախ այդքան չես զգում, որտեղ այդ ժամանակ ասենց որ անջատվում այդ վախի զգայարանը, դու մենակ ուզում ես հասնես առաջ, փրկես, որտեղ այդ մարդուն էլ են, չէ՞ տունը սպասում։ Ու տենց այդ նպատակները հիմնականում դրած մեր առջև, որ օգնենք բոլորին, գոնե ասենք կարողանան իրանք հասնեն տուն, ունես չլինի մնան առնակ համենան կամ ինչ-որ տես բանից մահանան։ Շատ ծանր դեպքեր եղել, շատ անգամներ կարենք մենք չլինենք, հենց մեկը կռվի երկրորդ օրը մենք որտեղ որ լինում ենք, մեքենայով հետ են գալի, ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա, պայթացնում են, ականանետով պայթացնում են, գալի կանգնում ենք, մեքենայից իջնում եմ, հենց անմիջապես կողքս է մի հատ պայթում, գրպանից լինում է երկու հեռախոսներս, այն մի հեռախոսը ջարդվում է, գալիս մի հեռախոսը հենց վնասում, ասկոլկի կտորը կանգնում է։ Ու տենց մի կերպ ինձ կարողանում գցել նա շո պապան գնում ավտոյի կողմ, մտածում այս ինչով կրակեցին, մեջից երկուսն չկան։ Հետո ձեն եմ տարածվում, պապ ստեղ եմ, արի, ոբշն ստեղ եմ, էլի գալիս է, մեր տղաներից մեկը ռացիայով կապա տալի մեր հրամանատարությանը, ասում է խաչը խոցվել է, խաչը մեր մեքենան, էլի։ Այդ բան ռացիայի ակումուլյատորը նստում է, սաղ իմանում են զոհվել ենք, դա արդեն երկրորդ անգամ են իմանում, որ զոհվել ենք։ Իրիկունը մի կերպ կարողանում ենք հասնել իրանց, սաղ տխուր նստած, արդեն սենց ասած մեզ են ճանապարհում դեպի երկինք, մեկը որ իջնում ենք մեքենայից, ասում են էս ոնց, ասում ենք դե սենց ռացիան ակումուլյատորը նստեց, չկարողացանք ինչը վերջ։ Ու դժվարը մեր այնքանով էր, որ բոլոր ասենք մտնում են այդ շելերը ոնց ապաստարանների մեջ, բայց մենք ասենք մեր սկոր մեքենայով գալիս էինք, տարածքը խոցվում էր, բայց ստիպված էինք այդ անել, որտեղ մեզ մարդիկ են սպասում։ Կամ քեզ լավ ես զգում, որ մեկը ևս կարող ապրի իր կյանքը շարունակի, դա արդեն մեծ բան է, որ ինչ-որ մեկին օգնում ես, հենց ասած իր կյանքը նեցան, որ շարունակվի։ Դա շատ մեծ զգացողություն է, շատ հաճելի է, այդ ամեն ինչն է քեզ դրդում, որ դու հետո կարողանաս մյուսներին օգնես։ Այդ ամեն ինչը սա իրար հետ կապ ունի։
բայց ասենք եթե այնպես դեպք կա լինում որ մահանում է, ճիշտ այդ բանը մի քիչ sense քեզ վատ ես զգում, ճիշտ այնքան որ մեղքը քո չկա ընդհանրապես։ Հետո պիտի շուտ համակերպես, ադապտացվես այդ ամեն ինչին ու հասկանաս որ մեկը մահացա, բայց մյուսին կարաս փրկես։ Էլի վիրավոր դուս անելուց հոկտեմբերի 25-ին մեր մեքենան թիրախավորեցին, հարված այն անտարի 4 հարկը։ Հենց ուղիղ մեքենայի վրա էլի, հենց ճնշումը դուրս է շպրտել, հենց այդ բանից մատս եմ կողցրել։ Ու նես ստացվեց, որ էլի օգնություն ցույց տվեց մենք էլի Համլետը։ Ինձ օգնություն ցույց տալիս ոդկս բացվել էր, ծունգս արունը կանգնացնում է, ցավազը կողասրացնում։ Այդ բանը դից բախտի բերմբելի ճակատագիրը դից ջաբրելի սկորու մեքենան էր ուղարկե ու մենակ վարորդ էր իր այդ չկա բժիշկ ինձ տենց Համլետը քաշ տալով տանում է մեքենայի մոտ դնում է մեջը ու տեղափոխում են Մարտունի վնդանոց Մենակ մի դեպք հայը որ սենց ասած հրազենով փոխհրաձգության մեջ են ուտել նոյեմբերի 2-ին այդ ժամանակ արդեն ճարտարում էին կապտվեցին ասացին վիրավոր կա ես ու շոֆերոս գնում ենք մեքենայով ջամփինգուացիներ կան ասում են ուր եք գնում սրանից առաջ թուրքերն են շոֆերոս ասում ոնց չգնանք ընդ տղեկը վիրավոր բարկացու չեն թողել թուրքին հասնում են տեղ մեքենայի դռները բացում ենք վիրավորին ուզում ենք իջացնել տենում են մեր վրա արդեն կենթանի իրանք գալիս են մեր վրա ես ու շոֆերոս փոխհրաձգության մեջ են մտնում այդ փոխհրաձգության ժամանակ շոֆերս մատին է կպնում գնդակը մարտը կտրվում է այդ ժամանակը ես եթե վիրավորում ստանում շոֆերը եթե արդեն վիճակի չի քշելու վիրավորներ բերողները 3 հոգով վիրավոր էին բերում ինչև հասան տեղ երկուսն է վիրավորվեցին շրջափակման մեջ այտենց օգնության եկան մեզ տղաները կարացան մի կերպ մի հոգի գտան որ մեքենա կարա քշի այդ մեքենան արկերը ծակած լրիվ կարացան մի կերպ տենց վրցնեն ավտոն ու տեղից դուրս եկանք հետո տենց իջա Ստեփանակերտ հասակ հոսպիտալ տեսան որ վիրավորում են ինչ ասում են Ստեփանակերտ կամավոր տղաներից մեկն էր բայց անունը չեմ հիշում այդ ժամանակ որ ես գնացել եմ մի անգամից իջել եմ հոսպիտալ վիրավորների հետ հաջորդ օրը գնացել եմ Ստեփանակերտ բայց ճիշտ ասած ընդերից ընդհանրապես դուր չեկա որ այդ օրն ասած Իվանների հետ բարկած զանգեցի հորս սիախի ոնց ուզում ես ինձ տեստա սիտա ավելի պետք է գամ տեստա ինչ ման ինչ վիրավորում եք ստացել ոդկիս հրազենը ասած խորը ասած քսելով անցել էր բայց խորն էր էլի ցավը բան կարա ժամանակ բայց տենց ես ինձ վիրակապը բանի արի ան սա լավ է հետո ու ճանապարհին հասրիկ վիրավորներին են օգնել բոլորին տեղ ենք հասրել հետո օգնել եք ես էդի հրաշք եմ համարում որ այդքան կրակահերթի տակ ես կարողացա որոշման կանոների բոլոր անձնակազմը կոմպլետ բազ դաշտի մեջ մի հատ մեքենա է որ ընդհանրապես բարակ ջրեշտից է ու ջրեշտը քեզ ոչ մի ձև չի փրկելու այդ պատրոններից բայց ինձ ստացվեց որ մեքենան է պարկաստում ես չվնասեցին որ տեղում մնար կարացան մի կերպ ակերծակ թեկուզ հասնենք հետո ջամփինի գյուղացի կանգնեց իր մեքենայի մեջ են դրել վիրավորների գնացել են հոսպիտալ հետո իջացրի Ստեփանակերտ Պապան գալիս է մեքենայով, վերցնում է հետ գալուց շոֆերը, իմ շոֆերը որ վիրավորվել էր, ուրիշ շոֆեր էին նշանակել եւ այդ կրակահերթերից վախեցավ թե ինչ արեց, մեքենան շուռ տվեց ձոր։ Սենց ընտանիքից 3 հոգի, ես եմ հայրս, մեկ է հորոքորս տղան։ Հորոքորս տղան էլ եմ հետ թեքվում են ձորը, այն տիպի որ սպտի արդեն երկրորդ ֆրանկի շտեն լրիվ ներքև, վախտի բերման պապը կանգնում է, լրիվ չի թեքվում։ Դες մեքենան ավելի մոտ է փչանում, մեջից դուրս են գալիս։ Դες մի կերպ փորձությունների մեջ հասնում ենք ճարտար։ Մի քանի օր հետո տենց արդեն ասում եմ որ կարող է կայնել։